Ալիևը բաց կթողնի հայ գերիներին նախընտրական շրջանում Նիկոլի ռեյտինգը բարձրացնելու ու իր վերարտադրությունն ապահովելու նպատակով։ Ինչու՞։ Բա էլ որտեղից գտնի մեկին, ով պատրաստ կլինի ամեն բան այսքան հեշտորեն հանձնել։ Տղաներին վերադարձնելու գործում նաև իր դափնիները կստանա, օրինակ, Բաքվի նոր խոսափողը՝ Արեգ Քոչինյանը։ Վերջինիս բարձր ռեյտինգը խիստ օգտակար կլինի Բաքվի ռեժիմի համար։ Երբ ժամանակը գա ու մեր եղբայրները վերադառնան տուն, Նիկոլին շնորհակալություն հայտնելուց առաջ մի պահ մտորեք, ով է պատճառը, որ մեր եղբայրներն արդեն 5 տարի է գերի են թշնամու բանտերում։ Ու նաև մտորեք, ինչու է Բաքվի բռնապետը դարձել խաղաղասեր։ Նրան օդի ու ջրի պես անհրաժեշտ է Նիկոլի վերարտադրությունը։ Իսկ եթե Նիկոլը վերարտադրվի, դուք կրկին կտեսնեք ագրեսիվ ու ռազմատենչ Ալիևին ու նորանոր միակողմանի զիջումներ պատերազմի սպառնալիքով։ Տիգրանաշենի հանձնումից մինչև նահատակների սխրագործությունների այնպիսի ուրացում, որի մասին դուք անգամ պատկերացնել չեք կարող։